Զինվորական ողջույնի այս տարբերակով գերադասեց Գյումրիում իր խորհրդակցությունը սկսել պաշտպանության նախարարի խորհրդականը։ Գեներալ լեյտենանտը նախ ներկայացրեց երկու նախարարությունների կողմից արձակված հրամանն այն մասին, որ այսուհետ հանրապետությունում տարվելու են ռազմահայրենասիրական դաստիարակություն ու բարձր մակարդակի հասցնելու ուղղությամբ աշխատանքներ, իսկ դրա համար ամեն ինչ պետք է սկսել դպրոցից։ Ուրեմն ստեղ բանակը ժամանակ չունի դաստիարակելու 2 տարի է։ Նա արդեն հասունացած 18 տարեկան գալիս է բանակ, արդեն ձևավորված ամեն ձևով։ Իսկ ինստիտուտից հետո արդեն 23 տարեկան, 25 տարեկանում են գալիս։ Արդեն ձևավորած այդ 2 տարում ոչ մի զինվորական չի կարող իրեն բոլորը ձևափոխի։ Բանակում չէ, որ զինվորի մեջ սերմանվում է հայրենասիրության ոգին ու ազգայինի գաղափարը ոգեշնչված ընդգծում է բարձրաստիճան զինվորականը։ Բանակը մարդուն այլ ոգի է ներշնչում։ Ազգային ոգի ներշնչել, զինվորական ոգի ներշնչել եւ զինվորական իր հմտություն սովորացել կռվի դաշտում, կռվի եւ հաղթի եւ կենտանի մնա։ Գեներալ լեյտենանտը ցավով է նշում մեկ կարևոր հանգամանք, որ ինչքան էլ բարձրանա ազգային բանակի դերը մեր հասարակության մեջ, կա մարդկանց մի շերտ, որը կարծում է, որ բանակում չծառայելը մեծ պատիվ կբերի իր զավակին։ Ազգի մեջ չգիտեմ ով է սերմացրել, որ մենք չպիտի ծառայենք սովետական բանակում, հիշում եք, դուք լավ հիշում եք, եւ հետո էլ մեր տղեն չպիտի հայոց բանակում ծառայի։ Այ ինչ որ լինում է բանակում երևում է ձեր ցավը տանեմ, հիշեք, այդ ոնց ասա տալերքի վրա, մի մաքուր տալերքի մեջ մի հատ մսուր լինի եւ միջին երևում է բանակում այդ լրիվ, որ մենք լավ չենք դաստիարակել մեր սերնդին, տանը մանկապարտեզում կամ դպրոցում բանակում վրաց երևում է։ Ընտանիքում ստացած դաստիարակությունը չափազանց կարևոր է մատաղ սերնդի կայացման համար, բայց կարևոր է նաև այն, որ դպրոցում ապագա զինվորը իրազեկ դառնա տարածաշրջանի ռազմաքաղաքական իրադարձություններին, նշում է Մուրադ Սարգսյանը։ Բացի գիտելիքներից ստանա նաև ֆիզիկական դաստիարակություն, որպեսզի բանակը համալրված լինի նաև առողջ զինվորներով։ Դրա համար դպրոցների ռազմագիտության դասարաններն այսօր հագեցած են համապատասխան տեխնիկական միջոցներով։ Բերի այդ դասարանները հագեցված լինեն տելևիզորով, դիվիդիով, ոչ թե դպրոցի տնօրենի կաբինետում դրած, այլ լրիվ պիտի լինի դասարանում։ Եվս մեկ կարևոր հանգամանք է ընդգծում գեներալ լեյտենանտը։ Դպրոցներում պետք է ռազմագիտության դասերը սկսվեն ու ավարտվեն հայրենասիրական երգերով, եւ սա պետք է լավ գիտակցեն բոլոր զինղեկները։ Իրա մեջ այդ ոգի, հայկական ոգի դրանով է ներշնչվելու։ Այդ մտցրև, իսկ կա դպրոցի տնօրեններ, ասում է, չի կանում է, երգում եմ, թող չի երգը, զինղեկին արգելում է, որ այդ դասընթացը անցկացնի, որ դասընթացը ոնց հրամայած այդպես սկսի մյուսը։ Բանախոսը հորդորեց այսուհետ նման դեպքեր գրանցվելու դեպքում առանց վարանելու տեղեկացնել իրենց եւ այդպիսի տնօրենները կստանան համապատասխան վերաբերմունք կրթության ու գիտության նախարարության կողմից։ Իդեպ սա եւս պատկանում է երկու գերատեսչությունների համատեղ արած վերջին հրամանին։ Մարինե Դերբինյան, Համբարձում Պապոյան, Գալանյուս։